հազար գեղարվեստիչներ։ Տեսնում եմ ինչքան մարտական եք դուք տրամադրված, բայց մենք այսօր ես կուզենայի շատ ակտիվ քննարկումներ ունենայինք, որովհետև ես ձեր օգնության կարիքը ունեմ, որ հասկանամ Գեղարքունիքի բոլոր պրոբլեմները, մենք միասին ենք լուծելու այդ պրոբլեմները, մենք միասին ենք հաղթանակ տանելու, դրանից հետո միասին պետք է զարգացնենք Գեղարքունիքի մարզը։ Հիմա մեզ շատ անգամ ավելի կարևոր է հասկանանք զարգացման պրոցեսները, քանի որ մենք Ֆերոյանի հետ շատ վստահ ենք, որ հաղթանակը մեզ շատ մոտ է և շատ շուտով մենք այդ հաղթանակը տոնելու ենք միասին։ Նորից ենք հավաքվելու, բայց արդեն ավելի մեծ կազմով, հետո այցելելու ենք ամեն շրջան, հասկանալու ենք ձեր պրոբլեմները և միասին լուծելու ենք այդ բոլոր պրոբլեմները։ Ես ցանկություն ունեմ, որ դուք շատ ակտիվ լինեք այսօր, որ հետաքրքիր ժամանակ անցկացնենք։ Բայց մինչև անցնենք դրան, ես ուզում եմ մի թեթև ներկայացնեմ Գեղարքունիքի մարզի պրոբլեմները, որովհետև դուք դժվար առանձին ամեն ինչից տեղյակ լինեք, սրանք 8 տարվա ընթացքում ինչի են հասցրել։ Սա ամբողջ հանրապետությունով է, բայց Գեղարքունիքի մարզը ինձ թվում էր իրավունք չուներ այս վիճակին հասնելուն, որովհետև շատ մոտիկ է Երևանին, ունի այն, ինչ որ ոչ մի շրջան Հայաստանում չունի, վերջը դուք Սևան ունեք։ Սևանի կողքերը ապրող մարդիկ իրավունք չունեն աղքատ ապրեն։ Ավելի ճիշտ, պարտավոր են հարուստ ապրեն։ Դրա համար մենք միասին շատ լուրջ զբաղվելու ենք ձեր բոլոր շրջաններով և հատկապես մեր հայրենիքի ամենակարևոր մասով՝ Սևանա լճով։ Ձեր մոտ 23-ից մինչև 25 թվականի վերջը ծնունդները նվազել են 10%-ով։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Մահացությունը ավելացել է 6%-ով։ Բնական աճը նվազել է 30%-ով։ Այսինքն մարզի բնակչությունը նվազել է 30%-ով ընդամենը մի քանի տարվա ընթացքում։ Ամուսնությունները նվազել են 3,2%-ով, ամուսնալուծությունները աճել են 16%-ով։ Այդ պրոբլեմը գալիս է վատ ապրելակերպից։ Ես ուզում եմ դուք լսեք, ֆիքսեք և ձեր ժողովրդին հետագայում բացատրեք, որ միայն հայատում կամ ճամպի վրա ասֆալտ տեսնելը դա 1%-ը չարժի, ինչ է որ ես նոր կարդացի ձեր համար։ Հիմա շրջանի տնտեսությունը, արդյունաբերությունը նվազել է 2%-ով մարզի, գյուղատնտեսությունը 4%-ով, շինարարությունը 1%-ով, աճել է մենակ ծառայությունները 0,1%-ով, այսինքն գնալով ամեն ինչ քանդվում է։ Դա ինչի համար կարդացի, որ դուք մոտավորապես պատկերացում ունենաք այն պրոբլեմների մասին, որ ունի մարզը, աղքատությունը։ 7%-ով աճել է, եթե հանրապետության միջինը, ինչպես իրենք հայտարարում են, չնայած դա ամբողջությամբ սուտ թվեր են, 21% է, Գեղարքունիքի մարզում հասնում է 28%-ի։ Մարզերը շատ ահավոր տեմպով են աղքատանում, դրա համար ոչ ապահովագրությունը, ոչ թոշակները չեն կարող մարդկանց օգնել իրենց կենսամակարդակը բարձրացնելու համար։ Մենք, հասկանալով այս բոլոր պրոբլեմները, պետք է միասին ցուցաբերենք շատ մեծ հայրենասիրություն, կանգնեցնենք մեր երկիրը անդունդի եզրին կանգնեցրած այս թույլ, անկարող, անիմաստ իշխանությանը, որովհետև ոչ մի ասֆալտ մեզ պետք չի գալու, եթե այդ տարածքներում մարդիկ չապրեն։ Փաշինյանը կարող է այդ ասֆալտի վրա հետագայում միայնակ հեծանիվ քշի կամ Ալիևին հրավիրի իրենք քշեն միասին, կամ առավել ևս Վարդենիսի կողմից շատ հեշտությամբ ադրբեջանցիները կգան քշեն, բայց մենք ձեզ հետ պետք է թույլ չտանք, պետք է մեկ օր շուտ կանգնեցնենք այս ահավոր պրոցեսները, ինչը որ կատարվում է մեր հայրենիքի հետ և ձեր մարզի հետ։ Դուք պատկերացնում եք, մարզի հիմնական բնակչությունը, ամենայն դեպս մեծ մասը, ուղիղ կապ ունի Սևանա լճի հետ։ Սևանա լիճը աշխարհի ամենամաքուր լճերից մեկն է, բայց վստահ եմ, ոչ մեկը չի զբաղվում Սևանա լճով, բայց մենք ձեզ հետ պետք է Սևանա լիճը լճից փոխարինենք մեծ տնտեսական գործունեություն ունեցող հիմնարկի։ Սևանա լիճը պետք է դառնա ամենամեծ տնտեսական գործունեություն ունեցող հիմնարկներից մեկը։ Ամբողջ աշխարհում, օրինակ Նորվեգիայում, գազի և նավթի հետ համարժեք տնտեսությանը օգնում ու զարգացնում է լասոսի արտադրությունը, ինչը հիմնականում ընդամենը լասոսի համար մաքուր ջրեր ա պետք, ուրիշ ոչ մի բան պետք չի։ Ինքը իրան աճում ու զարգանում է, բայց այստեղ ոչ մի անգամ չի եղել տնտեսական քաղաքականություն, դրա համար մենք ունենալու ենք համակարգված մոտեցում, մենք ստեղծելու ենք բիզնես ծրագրեր, ով հնարավորություն, ցանկություն ու շնորհք ունի, բոլորը կարող են դրանով զբաղվել, բաց մինչև չդառնան միջին կամ մեծ բիզնես, հարկ չեն վճարելու, հենց դառան միջին կամ մեծ բիզնես, սկսելու եք հարկերը վճարել։ Աշխարհում կան շատ հարուստ երկրների օրինակներ, որտեղ փոքր և միջին բիզնեսը կազմում է տնտեսության 80%-ը։ Հայաստանում դա կազմում է ընդամենը 2%-ը։ Օրինակ, Շվեյցարիայի նման հարուստ պետությունը ամբողջ պետության հիմքը փոքր և միջին բիզնեսն է։ Շատ ցածր հարկերով, բայց հարյուրավոր միլիարդ դոլարներ բյուջե են վճարում այդ փոքր և միջին բիզնեսի հնարավորություններով։ Մենք պարտավոր ենք վերցնենք այդպիսի մոդել մեր զարգացման, որ մարդիկ ընտանիքներով զարգացնեն իրենց ընտանեկան բիզնեսները։ Դրա համար մենք պետք է ստեղծենք մեր մարդկանց համար հնարավորություններ։ Ձեզանից շատ շնորհակալ եմ, որ եկել եք, և շատ կուզենայի, որ մենք բաց հարց ու պատասխան ունենանք, ակտիվ, ոչ մի բանից չընկճվեք, ամենաբարդ հարցերը կարող եք տաք։ Ես շատ ուրախ կլինեմ։ Պարոն Կարապետյան, հիմա Վարդենիսում այնպիսի պայմաններ են ստեղծված, որ Բոլորը լքում են իրենց բնակավայրերը։ 6000 հոգուց ավելի մարդ լքել է Վարդենիս, գյուղերը դատարկվում են։ Ուրեմն ադրբեջանցիներ եկել են, նստել են լրիվ Վարդենիսի տարածքում։ Ես դա չեմ լսել, ես դա տեսել եմ։ Կարամ Սոտքից մինչև մեր Կարմիր լճեր տարածքում ասեմ, որ ադրբեջանցիները որտեղ են նստած, եւ նրանք էլ առանց մի դիմադրականություն 2-3 անգամ առաջ են եկել։ Վերին Շորժայում, Ներքին Շորժայում, Նորաբակում, Սոտքում, Վարդենիսի սարում եւ Աղբրաձոր եւ մնացած գյուղերում։ Սիրելի վարդենիսցիներ ջան, սա առաջին հերթին ձեզ եմ ասում եւ մեր հայ ժողովրդին եմ ասում։ Հունիսի 7-ին մենք մեր ձայնը տանք ուժեղ Հայաստանին, որպեսզի փրկվենք այս ամեն ինչից, որպեսզի բոլոր բնակավայրերը վերականգնվեն։ Շատ շնորհակալություն լավ ելույթի համար։ Ես ճիշտն ասած չուզեցի ամեն շրջանին անդրադառնալ, որտեվ ինձ թվում էր հարց ու պատասխանի ժամանակ մենք դրան կանդրադառնանք, բայց կոնկրետ Վարդենիսի մասով ուզում եմ մի երկու բան ասեմ։ Քանի որ այս իշխանության, որ ասում է, բառադի ղեկավարը չի կարողանում ոչ մի ձևի հակաճառի իր շեֆին, դրա համար մենք ունենք շատ լուրջ պրոբլեմներ բոլոր սահմանամերձ շրջաներում։ Քանի որ հայտարարվել է, որ 300,000 ադրբեջանցիներ գալու են ապրեն Հայաստանում, ինքը նույնիսկ անցած շաբաթ, երևի շատերը տեսած կլինեք, լրագրողների հետ հանդիպման ժամանակ, երբ որ լրագրողը կասկած հայտնեց, որ այդպիսի բան կա, ես առաջարկեցի, որ ինքը բարձրանա ազգային ժողովի ամբիոն եւ հայտարարի, որ այդպիսի բան չկա։ Արդեն 10 օր անցել է, իրենցից չենք լսում ոչ մի հայտարարություն, քանի որ իրոք այդպիսի բան կա, ինքը ունի վախեր, ունի, ինձ թվում է, գաղտնի պայմանավորվածություններ, դրա համար ամեն ինչ անում են, որ սահմանամերձ շրջաները նույնպես, ինչպես Արցախին խաղաղություն բերեց, կարող է խաղաղություն բերել Վարդենիսին, եւ ամենակարևորը, ես շատ մեծ անհանգստություն ունեմ, որ ինքը կարող է խաղաղություն բերել Սյունիքին։ Հայաթափել Սյունիքը, բերել լցնել ադրբեջանցիներով եւ հետո նորից գոռալ միկրոֆոներով, որ ոչինչ, խաղաղություն են բերել։ Այն իրա կրծքի բրոշկեն մի քիչ փոքրացնի եւ կապացուցի, որ սա միակ ոնց որ երեկ հայտարարեց, որ Արցախը նույնիսկ շարժումն է սխալ եղել, կհայտարարի, որ ինչ է, ժողովուրդ ջան, Վարդենիսը բասար գեճար ա եղել։ Ես պրիչոմ։ Էսա, վերցրեք պատմությունը, կարդացեք, պատմական ինչ որ հատվածում անունը Բասար Գեճար ա եղել։ Հետո կանցնի մեր Սևանին, կասի Սևանը Գյոլճ ա եղել, դաժե Ֆերոյանին չի հարգի։ Այս մարդը իրոք ոչ մի սրբություն չունի։ Ու ոչ միայն կարող էր սրբություն չունենալ, բայց թողել հանգիստ գնալ։ Իր համար Ենոկավանում մի հատ խոզաբուծարան կունենար, հանգիստ դրանով կզբաղվեր։ Ինքը իրավունք չունի կապ ունենա մեր երկրի ու ժողովրդի ապագայի հետ, որովհետև դա վտանգավոր է թե մեր պետությանը, թե մեր ժողովրդին։ Չեմ ուզում ամեն անգամ ասեմ, բայց ակտիվ եղեք, որովհետև իրոք մենք կանգնած ենք ջրբաժանի առջև։ Մենք կարող է մեկ սխալ քայլ անելով շատ ծանր ճակատագրի արժանացնենք մեր երկիրը ու ժողովրդին։ Ու ինքը արդեն, գիտեք, հայտարարել է չորրորդ հանրապետություն, հաջորդ անգամ կորցնելով Սյունիքը կհայտարարի հինգերորդ հանրապետություն ու նորից կգոռգռա, մի քիչ Ալիևին կխնդրի, մի քիչ փող կտա, նորից ասֆալտ կանի ձեր գյուղերում, մարդկանց նորից կխաբի ու կմոլորեցնի, բայց մենք ունենք ազգային խնդիր, մենք բոլորս պետք է միանանք այդ ազգային խնդիրը լուծելու համար։ Ուրախ եմ ձեզ հետ հանդիպել։ Իմ անունը Նայիրի է, քաղաք Մարտունիից։ Պարոն Կարապետյան, ինչպես գիտեք, Մարտունի եւ ամբողջ Գեղարքունիքի շրջանը բարձրադիր են։ Ես մի առաջարկ ունեմ, պարոն Կարապետյան, որ մեր բարձրադիր շրջաններում, հատկապես այն տեղերում, որտեղ 1900 մետրից բարձր է, հայաստանյան այն շրջաններում, գույքահարկը վերացնել։ Տեսեք, այսպիսի բան կա, որ մարդը, երբ որ ուզում են տուն կառուցել, պետությանը մեծ գումարներ են վճարում, հատկապես այս իշխանությունների օրոք այդ հարկերը ավելի բարձրացվել են, հողի հարկերը, գույքի հարկերը բոլորը բարձրացվել են շատ, ու մարդիկ այս խնդրի պատճառով շատ ժամանակ չեն կարողանում տուն կառուցել։ Մենք տանելու ենք շատ լուրջ քաղաքականություն, օգտագործելով Սփյուռքի հնարավորությունները։ Գույքահարկը դա շատ կարևոր հարց էր բարձրացրեցիք, բայց հավատացեք, դա երևի ամենափոքր խնդիրներն են շրջանի, դա երևի ամենահեշտ լուծվող խնդիրն է շրջանում։ Մեզ համար ամենակարևորը ձեր շրջանում ստեղծել աշխատատեղեր, որպեսզի առաջ հերթին կանգնեցնենք մարդկանց տեղափոխվելը եւ հնարավորություն ստեղծենք մարդկանց Սփյուռքի վերադարձը։ Մենք կորցնում ենք մեր լավագույն մարդկանց, չունենալով աշխատատեղեր։ Դրա համար դուք գիտեք, մենք հայտարարում ենք մեր ծրագիրը, վստահ եղեք, որ մենք անելու ենք, անելու ենք դա առավելագույնս մարզերում, եւ 5 տարի հետո դուք բարձրացնեք լրիվ ուրիշ հարցեր, որ կարելի է սա էլ այսպես անել, արդեն ոգևորությամբ, որ դուք տեսնեք, որ դուք զարգանում եք։ Միայն հարկերը չի պրոբլեմը, պրոբլեմը մեր մարդկանց, առավել եւս շրջաներում կանանց համար աշխատատեղեր ստեղծելն է։ Տղամարդիկ էլի ինչ որ ձևի խոպան գնալով, թե տեղում ինչ որ շինարարական աշխատանքների մեջ կարողանում են ընդգրկվել եւ աշխատատեղեր գտնել, բայց ես վստահ եմ, որ կանայք բացարձակ այդ հնարավորությունը չունեն եւ նույնիսկ երիտասարդ տարիներում արդեն դառնում են տնային տնտեսուհիներ, որովհետեւ իրենց կյանքը արդեն ուրիշ ձևի չեն պատկերացնում։ Նրանք միայն իրենց թվում է, որ իրենք ծնվել են, որ տունը նստեն, մենակ երեխա պահեն, մեծացնեն, բայց զարգանալու, աշխատելու հնարավորություններից զրկված են։ Դրա համար դուք լավ կանեք, որ այլ հարցեր էլ բարձրացնեք ձեր շրջաներից, քանի որ մենք դրանցով ձեզ հետ միասին պարտավոր ենք զբաղվենք։ Մենք կնայենք այդ բոլոր հարցերը։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան, ճիշտն ասած, ցավում եմ, որ հնարավորությունը սահմանափակ է, որ չեք կարողանում լայն շրջանակների հետ շփվել, բայց այն մարդիկ, որ այստեղ այսօր հավաքվել ենք մեր տարածաշրջանի, մենք այսքանը չենք ու բնականաբար հարյուրավոր, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ ձեզ բարևներ են ուղարկում եւ շատ մեծ ցանկություն ունեն իսկապես ձեր հետ շփվելու։ Հուսամ, ես վստահ եմ, որ հաղթանակը տեղի է ունենալու եւ ամսի 8-ին մենք միասին անպայման դա նշելու ենք։ Տեսեք, կառավարությունը ինչու՞մ է հաջողում, ավելի շուտ ոչ թե կառավարությունը, այլ, ինչպես դուք եք ասում, փոքրիկ խմբակը։ Իրենք ստեղծում են միֆեր եւ այդ միֆերը արագ տարածում են ու հետո իրենք էլ են սկսում իրենց ստեղծած միֆերին հավատալ եւ ավելի մեծ համոզմունքով են երկրորդ անգամ ներկայացնում։ Ես փորձեմ ներկայացնել այդ միֆերից մեկը։ Այդ միֆերից մեկը դպրոցաշինությունն է, որ ամեն քայլափոխի նրանք դա շահարկում են։ Իսկ իրականում ի՞նչ է այդ միֆը։ Այսպես է կոչվում ծրագիրը՝ ուսումնական որակի բարելավում։ Այդ վերնագրի տակ, ուրեմն, հանրապետությունում փակվելու է շուրջ 230 դպրոցներ, հիմնականում սահմանամեծ շրջաններում։ Եվ արդեն պատկերացնում ենք, ինչ է կատարվելու շատ մոտ ապագայում, այսինքն այդ գյուղացիները կամ այդ սահմանամերձ շրջանի բնակիչները բնականաբար լքելու են։ Այդ դպրոցները բաժին է հասնելու Ադրբեջանի երեխաներին։ Դրա համար իրենք հատուկ ծրագիր են անում դա։ Տեսեք ինչ է արվում սոցիալական ոլորտում մեր, ուրեմն իրականությունը, մեր պատմությունը մի փոքրիկ խմբակ փորձում է խմբագրել։ Կարծես մենք չենք եղել, մենք արմատներ չենք ունեցել։ Առաջ հերթին շնորհակալություն շատ կարևոր հարց բարձրացնելու համար, եւ ես շատ ուրախ եմ, որ մեր հասարակության մեջ մնացել են մարդիկ, ով կարևորում է հայրենասիրությունը, կրթական համակարգը։ Միայն ձեր նման մարդկանց շնորհիվ, ձեր բարձրացած հարցերի շնորհիվ մենք կարող ենք կանգնեցնել բոլոր ձեռնարկված պրոցեսները, որով սրանք քանդում են մեր ինքնությունը։ Ինքնությունը քանդելու համար ամենահեշտ ձևը սկսեն երեխաներից։ Երեխաները եթե չկարդան, չսովորեն, որ մենք ունեցել ենք մեծ երկիր, մենք ունեցել ենք շատ հերոսներ, մենք աշխարհի երեսին երևալու ենք որպես թույլ, վախկոտ, վախերի մեջ ապրող երկիր, հանկարծ առավոտ շուտ Ալիևը փռշտա, մենք պարտավոր ենք բոլորս արձագանքենք դրան եւ սկսենք գոռալ, որ մենակ Փաշինյանը կարող է մեզ բերել խաղաղություն։ Ամբողջությամբ կորցրել ենք ազգային ինքնասիրությունը, բոլոր մակարդակներով։ Դուք նայեք, ուշադիր նայեք, այդ մարդը ոչ մի բան չի կարողանում ներկայացնել։ Հիմա մտել է ընտրական պայքարի մեջ։ Մենք ծրագիր ենք ներկայացրել։ Իրենք էլ են ծրագիր ներկայացրել։ Վերցրեք, ուսումնասիրեք։ Մենք հայտարարում ենք, որ մանկավարժների, կուլտուրայի բնագավառի աշխատողների աշխատավարձները 5 տարում ամեն տարի համամասնորեն 150%-ով բարձրացնում ենք։ Դա նրա համար ենք անում, որ լուծենք ձեր ասած խնդիրները, քանի որ եթե մենք չունենանք նորմալ հայրենասեր մանկավարժներ, չխրախուսվի այդ մասնագիտությունը, ես մանկավարժի ընտանիքից եմ, հայրս, մայրս եղել են մանկավարժներ, եւ ես տեսել եմ մանկավարժների բոլոր հնարավորություններն էլ, ոչ հնարավորություններն էլ։ Պետությունը պետք է խրախուսի եւ աջակցի ամենակարևոր մասնագիտությունը, որտեղ ծնողների հետ զուգահեռ այդ մասնագիտությունը դաստիարակում է մարդկանց, երեխաներին, եւ ինչպիսի երեխաներ կունենա ցանկացած ընտանիք, շատ կարևոր է մանկավարժների աշխատանքը։ Հիմա կոնկրետ Վարդենիսը ռեալ վտանգի տակ է։ Ունեին մեկ հատ թե հանրապետության համար, թե շրջանի համար կարևոր զարգացման օբյեկտ, որի կեսը նվիրեցին, դուք գիտեք, որ առանց նույնիսկ կրակոցի նվիրեցին ադրբեջանցիներին։ Սոտքի հանքը։ Մարդիկ նույնիսկ չեն պայքարում այն բանի համար, որը սովետական ժամանակներից եղել է մեր երկրի զարգացման հենասյուներից մեկը։ ինքը Արցախից բացի ավելի վտանգավոր բաներ է արել։ Մենք կամաց-կամաց, հիմա դուք տեսնեք, ամեն ինչ բացահայտելու ենք, ամեն օր բացահայտելու ենք, որ մարդիկ հասկանան, որ մենակ հաց ուտելն ու ասֆալտով քայլելը դա ինքնանպատակ չի, որ սա է մեր ազգային ինքնությունը, ազգի հարստությունը, մեր երկիրը, մեր հասարակությունը այնպես է դեգրադացվել, որ մարդիկ միայն մտածում են մի հատ խալազիլնիկի մասին։ Հայրենիք, հայրենասիրություն հասկացողությունը թողել ենք անցյալում։ Սրանց համար մարդը գոյություն չունի։ Սրանց համար իրենց ատոռը, իրենց պարգևավճարները, իրենց գրդոնը։ Դուք որ ասում եք դպրոց խեն շատ կառուցում կամ ասֆալտ շատ, որտեւ ուղեղ չունե, այդ որ ցույց եք տալիս դրա համար։ Մի հատ գնաց հիստերիկություն արեց, դուշը քաշեց կամ այն ինչ էր, քաշեց, պոկեց, հաջորդ օրը այդ դպրոցի արժեքը երկու անգամ բարձրացավ։ Ու բոլոր տենդերները կարող եք նայել, կամ կրում են ՔՊԱ-ականները կամ ՔՊԱ-ականների համախոհները։ Այս մարդիկ համ դրսից են քանդում մեր երկիրը, վերացրին Սփյուռքի ներկայությունը ամբողջությամբ Հայաստանում, մեր գլխավոր ուժը։ Մենք պարտավոր ենք, նորից եմ ասում, զարթնեցնենք մեր ժողովրդին, ինչքան հնարավոր է դուք եղեք ակտիվ, որովհետև ինքը հաստատ ձեր փողոցներում ղժղժալու է, սեր բացատրելու է։ Մենք հասնելու ենք նրան, որ իրենք սեր կարողանան բացատրել այդ ավտոբուսի ժողովուրդը միմյանց։ Իրենք իրավունք չունենան նույնիսկ ժողովրդին սեր բառը արտասանեն, որովհետև իրեն ճակատագիրը մեզ բացարձակապես հետաքրքիր չէ, իրար կսիրեն, չեն սիրի, բայց ժողովրդին վնաս տալ չի կարելի։ Եղավ մի քիչ էմոցիոնալ էր, ոչինչ։ Պարոն Կարապետյան, շատ հպարտ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Բոլորս տեղյակ ենք, որ դուք մեծ ներդրում ունեք հիվանդանոցաշինության գործում։ Հարցս վերաբերվում է մեր Մարտունու քաղաքին, որտեղ առկա է ծննդատուն, բայց ոչ բարվոք վիճակում է։ Քանի որ մենք վստահ ենք, որ հունիսի 7-ին ունենալու ենք վարչապետ եւ դա դուք եք լինելու, ուզում եմ առաջարկել ձեզ եւ խնդրել, որպեսզի հիմնանորոգեք Մարտունու քաղաքի ծննդատունը։ Շնորհակալություն։ Շատ կարևոր հարց էր։ Ну, հիմա եթե ես կարող եմ սենց խոստում տալ, բայց դա համարվելու է ընտրակաշառք։ Դրա համար դուք վստահ եղեք, ես ասեցի, մենք համակարգային ենք մոտենալու, ոչ միայն ծննդատանը։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ նոր սերունդը բոլոր հնարավորությունները ունենա լավ ապրելու համար իր շրջանում։ Մենք արդեն նախագծեր ենք անում, դա բոլոր շրջաներում է լինելու, սպորտային, կուլտուրայի մի շենքի մեջ մենք Տաշիրում արել ենք, եթե դուք կարող եք նայել, ծրի պոլիկլինիկա մեջը, ну, պոլիկլինիկա չի, ժամանակակից դիագնոստիկ ցենտր, նույնպես Տաշիրում արել ենք, մենք այդ ամեն ինչը անելու ենք։ Ու շատ քիչ բյուջետային փողեր ենք օգտագործելու։ Հիմնականում, ну, դուք երևի ոչ մեկը չեք կասկածում իմ այլ հնարավորությունների, իմ ընկերների հնարավորությունների մասին, ձեր մարտունեցի տղեկի հնարավորությունների մասին, ձեր տղեկն են ամեն ինչ կառուցելու, մի կասկածեք։ Ձեր տղաները եւ հայ բիզնեսմենները։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, Գեղարքունիքի մարզ, Մարտունու շրջան, գյուղ Արծվանիստ, Բեկլարյան Արմեն։ Պարոն Կարապետյան, հարցս ի սկզբանե վերաբերվում էր Սևանա լճին և իրապես բավականին հուսադրված եմ, որ առաջինը դուք խոսեցիք դրա մասին, կարևորություն տալով այդ կարևոր հարցին։ Պետք չէ լինել ոլորտում փորձագետ, որպեսզի հասկանանք, որ հանրապետության կարևորագույն ռեսուրսներից մեկը՝ Սևանա լիճը, չի օգտագործվում ինչպես հարկն է։ Այն է պահել էկոլոգիապես մաքուր և օգտագործել ձկնորսությունը որպես տնտեսության մեջ կարևորագույն գործիք։ Հարցս հետևյալն է, պարոն Կարապետյան։ Ուժեղ Հայաստանը ձեր գլխավորությամբ արդեն ունեք կոնկրետ ծրագրեր, որոնք հնարավորություն կտան լուծել այդ խնդիրները։ Սևանի մասով ոչ թե մենք ունենք ծրագիր, մենք արդեն ունենք նախագծերը։ Սևանը, դուք հիշում եք, անցած շաբաթ մենք հայտարարեցինք 1 միլիարդ դոլար Հայաստանի տուրիզմի զարգացման մեջ, որից 500-ը գնալու է մարզերում, եւ դուք հասկանում եք, որ դրա ահագին մեծ մասը գնալու է Սևանի զարգացման համար։ Դա մասնավոր ներդրումներ է լինելու, դա բյուջեի հետ ոչ մի կապ չի ունենալու։ Դուք շատ արագ կտեսնեք Սևանի մեր մոտեցումները, որովհետև մենք ուրիշ իրավունք չունենք, չունենք երկրորդ լիճ, երկրորդ Սևան կամ ավելի փոքր Սևան։ Դա մեր միակ ջրային հարստությունն է, թե բիզնես զարգացնելու համար, թե տուրիզմի զարգացման համար։ Ես վստահ եմ, պարոն Կարապետյան։ Մեր ժողովուրդը, գյուղացիները ուզում են լսել, թե այդ հարցին ինչ լուծում է տրվելու իրենց հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը։ Գյուղացի երեխան դպրոցից որ գալիս է տուն, ինքը չի կարող ինքնակրթվել, զարգանալ։ Գյուղում ապրող երիտասարդը օրերն է հաշվում, որ ինքը, չգիտեմ, դառնա չափահաս, գնա բանակ, հետ գա ու փախնի գյուղից։ Դուք հավատացեք, Մարտունու շրջանը ամենա ոչ զարգացածը չի։ Դուք գնացեք նայեք Շիրակի մարզը ինչ է կատարվում, նայեք Տաուշի մարզում մարդիկ ոնց են ապրում։ Ժողովրդին հասցրել են աղքատության եզրին, ժողովուրդը կորցրել են ամեն ինչի նկատմամբ հույսը։ Այնքան են խոստացել, չեն արել, որ այսօր ոչ մեկը չի պատկերացնում, թե մարդը միկրոֆոնը վերցնում, բան ասում, վաղը դա անելու է։ Դրա համար մենք չենք ասում խոստանում ենք, մենք ասում ենք երաշխավորում ենք։ Այդ բոլոր խնդիրների լուծումը մենք երաշխավորում ենք։ Եվ դուք կարող եք զարմանաք, դրանով չենք ծանրաբեռնելու պետական բյուջեն, որովհետև իրենք պետական բյուջեն լցնում են իրենց գրպանները։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ ժողովուրդը լցնի իր գրպանը, որ մարդիկ զգան, որ ձեր գյուղում կարող են ավելի լավ ապրել, քան Երևանի կենտրոնում, որ դուք հավասար հնարավորություն ունենաք ձեր երեխաներին զարգացնելու։ Ես շատ լավ հասկանում եմ, ես էլ գյուղացի տղա եմ։ Դրա համար, որ գնաք մեր գյուղ նայեք, մենք այդ բոլոր հարցերի լուծումը թե մեր գյուղի համար, թե Տաշիր քաղաքի համար տվել ենք։ Դուք տեսնեք այնտեղ, որ ցանկացած երեխա ամեն օր զբաղմունք ունի։ Ու արդեն երեխաներ էլ ոչ մի ցանկություն չունեն թափառեն։ Ու մեր գյուղում չկա նարկոման։ Մենք պետք է փոխենք մեր հասարակության մոտեցումները։ Մենք պետք է առողջացնենք մեր հասարակությանը։ Հույս տանք հասարակությանը, վերացնենք այս ապաթիան, վերացնենք վախերը։ Վախերի վրա ժողովուրդը հեն է հելնում, գոռում է, եթե մեզ չընտրեք, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Ավելի լավ չի մենք մինչև սեպտեմբեր իրան ռադ անենք, էլ պատերազմ էլ չի լինի, ոչ մի բան էլ չի լինի։ Հանգիստ մեր ժողովուրդը կապրի։ Մեծարգո Կարապետյան, հարգելի ներկաներ։ Ես Գեղարքունիքի մարզից եմ, գավառից։ Կարևորը հավատի վերականգնումը հայի մեջ իր սեփական ուժերի նկատմամբ։ Մնացած խնդիրները կլուծվեն։ Զորավիգ եմ։ Շնորհակալություն, Հայրիկ ջան։ Ես շատ ուրախ եմ, որ ձեր նման փորձառու, ակտիվ մարդիկ այսօր մեր կողքին են։ Մենք պարտավոր ենք հայրենիքը բերենք մարդկանց սրտերի մեջ։ բայց նույնիսկ հիմա լեզվի վրա չկա։ Դա դառել է արդեն վտանգավոր, եթե մենք մի քիչ մեր կողմնակիցներով շատ խոսանք, հայրենիք, հայրենիք բառեր արտասանենք, մի հատ էլ կսկսեն կալանավորել հայրենիքի համար։ Հայրենիք բառը, հայկական արժեքներ բառը, դա հիմա ներկայացվում է որպես հանցագործություն։ Ես ընդամենը բոլորդ հիշում եք, ասի մենք մեր ձևով մասնակցենք մեր եկեղեցու պաշտպանությանը։ Դրա համար արդեն 1 տարի է կալանքի տակ եմ, որից 7 ամիսը ամենածանր պայմաններում։ Սրանք իրոք անհայրենիք են։ Պատկերացրեք, մեր երկրի գլխավոր հերոսը Փաշինյանն է։ Դուք պատկերացնում եք մի պետություն, ազգ, ում հերոսը Փաշինյանն է։ Տվեք երկրորդ հերոսի անունը։ Սրբապղծեցին ամեն ինչ, ամեն ինչ, թե հերոսներին, թե մեր սրբավայրերը։ Ոնց կարելի էր, դուք բոլորը տեսաք, այդքան ոստիկաներով, այդքան հատուկ ծառայություններով հարձակվեն Էջմիածնի վրա։ Ու դա տեսնում էր ամբողջ աշխարհը։ Ես հիմա շատ հանդիպումներ եմ ունենում, այսօր ժամը 1:30 նորից եկել էին հանդիպելու Շվեյցարիայի գլխավոր կուսակցության ղեկավարը, նրանք ապշած են։ Ինչպես դուք նշել եք ձեր խոսքում, քյավառցի լինելը դա բրենդ է, իսկ այսօր այդ բրենդը եկել եւ կանգնել է ձեր կողքին թասիբով ու վստահ լինելով, որ մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան, ուժեղ Քյավառ։ Դուք ձեր ծրագրում նշում եք, որ 300 000 նոր աշխատատեղերի կառուցում եք պատրաստում իրականացնել։ Ես ուզում եմ հասկանալ, նաև մեր ընդհանուր բնակչությունը, ինչպիսի ծրագրեր կա աշխատանքի կառուցման Գավառ քաղաքում, Հացառատ թաղամասում եւ նման մեր փոքր գյուղերում, որպիսի մեր ժողովուրդ բնակչություն ստիպված չլինի դուրս գա մեծ քաղաք, թեկուզ Երևանում աշխատելու, այլ մնա իր բնօրրանում, աշխատի եւ ստեղծի։ Ես հասկանում եմ գլխավոր խնդիրը, դա ոչ միայն Գավառին, առավել եւս Գավառին, Մարտունուն, Տաշիրին է վերաբերվում, որտեղից շատ են արտագնա աշխատանքի մեկնողները։ Դրա համար մենք առաջի հերթին մտածելու ենք այդ քաղաքների, գյուղերի կանանց աշխատատեղով ապահովելու համար։ Դուք կարող եք նայել, մենք այդ խնդիրը ամբողջությամբ լուծել ենք Տաշիրում։ Ամենահեշտը ու ամենաարագը կանանց աշխատանքի տեղավորելու համար դա զարգացնել թեթև արդյունաբերությունը, որտեղ դա շատ արագ ա ալնում։ Ասենք, ամենաշատը 6-8 ամսում կարող ենք ապահովել աշխատատեղերով։ Եվ հետագայում մենք մշակել ենք բոլոր շրջանների համար ծրագրեր, Արարատյան դաշտավայրը ունենալու է իր ծրագիրը, Սևանը իր ծրագիրը, Քյավառը իր ծրագիրը, Մարտունին իր ծրագիրը։ Մենք աշխատելու ենք տեղի մարդկանց հետ, որ հասկանանք ինչը կարող ենք արագ անել։ Մենք անող կառուցող ժողովուրդ ենք։ Վերջ ես Հայաստանում ամենաշատ աշխատատեղ ստեղծած մարդն եմ։ 8 տարվա մեջ ինչքան գործարան մենք ենք բացել, պետությունը չի կարողացել դրա կեսն էլ ստեղծի։ Դրա համար դրա ձևերը մենք գիտենք, խնդիրներն էլ հասկանում ենք։ Մեզ պետք է ձևավորել կառավարություն ձեր օգնությամբ։ Մենք դա կանենք։ Հարցը վերաբերում է աուտիզմով տառապող երեխաներին։ Մենակ Սևան համայնքում կա 1500 երեխա։ Լոգոպեդի կարիք ունեն, իրանց պետությունը տրամադրում է տարեկան ընդամենը 70 ժամ։ Պատկերացնում եք, որ այդ 70 ժամը մի երեխայի համար շատ քիչ է։ Ինչ վերաբերվում է այդ մասնագիտական ուղղվածությանը, մենք ներգրավելու ենք ոչ միայն Հայաստանի, այլ աշխարհի լավագույն մասնագետներին, որպեսզի բոլոր այդպիսի խնդիրներին լուծում տանք։ Մեծարգո Կարապետյան, հարգարժան գեղարքունիքցիներ, հարգարժան կուսակից ընկերներ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր Կարապետյան ընտանիքին հյուրընկալության համար։ Իմ հարցերը մնաց, ուզում եմ եզրափակեմ, ես իմ հարցերը կտամ խորհրդարանում վարչապետ Կարապետյանին։ Ես ինքս պատգամավորի թեկնածու եմ։ Շատ ուրախ կլինեմ, մենք շատ լուրջ գործեր ունենք անելու միասին։ Ուզում եմ ավելացնել, ես 2020 թվականից պայքարում եմ այս պատուած իշխանության դեմ եւ ամեն անգամ սոցիալական ցանցերում գրում էի. մեր կայացած հայերի մեջ մի տղա չկա տեր կանգնես ազգին։ Աստված մեզ բարեհաճ գտնվեց եւ աշխարհահռչակ հայերից մեկին է ուղարկել։ Մեր հզոր Կարապետյանին, մեր ուժեղ Կարապետյանին։ Մենք բոլորս ձեր հետ միասին պայքարելու ենք հանուն մեր Հայաստանի, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր հանրության։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզանից էլ շատ շնորհակալ եմ, իրոք շատ հաճելի ժամանակ անցկացրեցինք, ինձ համար էլ սա շատ կարևոր էր լսել ձեր խնդիրները։ Մենք ձեզ հետ լուրջ աշխատանք ունենք անելու։ Լինենք համառ, բոլորդ հաստատ վստահ եղեք, մենք մեկ քայլ ենք հաղթանակից։ Մեզ պետք է ամենակարևորը այս ամիսը ռացիոնալ օգտագործենք, այսինքն, որ ավելի հասկանալի ասեմ, հաղթանակի համար բոլոր տվյալները ու ռեյտինգները մենք ունենք։ Մնում է ընտրության օրը ճիշտ կազմակերպենք ընտրության մասնակցելու պրոցեսը։ Եթե մենք դա ապահովում ենք, ես կարող եմ ասել, արդեն մենք խնդիր չունենք։ Դուք տեսնում եք դրա հիստերիաները, դա ինչից է գալիս, որ ինքն էլ է դա տեսնում։ Ինքը արդեն անջատվել է ժողովրդից։ Նորից անցել է իր գլխավոր դերասանական հնարքներին, կարող է կանգնի լացի, կարող է ծնկի գա։ Ես այն օրը ասեցի, մեր ուժը իրեն ծնկի է բերելու հայ ժողովրդի առաջ, ու մենք իրեն ծնկի ենք բերելու։ Շատ շուտով, հունիսի 7-ին։ Ուժեղ Հայաստանը գալիս է։